Աշնանացանը շարունակվում է նախորդ տարվա համեմատ, աշխատանքներն ավելի արագ են ընթանում, ընթացիկ արդյունքները գյուղատնտեսության նախարարն է ներկայացնում, արդեն հերկվել է 26500, ցանվել 6000 հեկտար։ Նախորդ տարվա համեմատությամբ մոտ 2000 հեկտար ավել հերկ է կատարվել այսօրվա դրությամբ և 2000 հեկտար ավել ցանք է կատարվել։ Գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամն էլ աշնանացանի հետ կապված խնդիրներ չունի, սահմանված պայմաններով և ըստ հայտերի դիզվառելիքը բաշխվել է շրջաններին, սուբսիդավորված գնով ֆոսֆորական և կալիումական պարարտանյութեր առկա են հիմնադրամի պահեստում, ազոտական պարարտանյութը, որի պահանջարկը գարնանկաճի, շուտով կներկրվի։ Կառավարության ղեկավարը կոչ է անում աշնանացանի աշխատանքներն ակտիվացնել և օգտագործել առաջիկա 10-15 օրը սպասվող բարենպաստ եղանակները։ Այսօր արդեն մենք պետք է և ցածրադիր գոտում և նախալեռնային, լեռնային գոտիներում զուգահեռ իրականացնենք։ Եթե օրինակ մեկ ամիս առաջ 20 օր առաջ հիմնականում պետք էր գյուղամերձ տարածքներում մենք ցանկացանք, այսօր պետք է այդ առումով արդեն չնայել։ Դրա համար պլանավորման անհրաժեշտություն կա։ Սակայն զգուշացնում է, չպետք է ամեն գնով ձգտել աշնանացանի տարածքների ընդլայնմանը, միաժամանակ պետք է հողը նախապատրաստել գարնանացանի համար։ Այս ոլորտում պետական մոտեցումներում փոփոխություններ են սպասվում, Սևցելի աջակցության պետական ծրագիրը դադարեցվում է, այս տարվա համար կատարված Սևցելի դիմաց աջակցության գումարները սահմանված չափով բաշխվելու են, ի պատասխան շրջանների ղեկավարների հարցերի վստահեցրել է վարչապետը, սակայն դրանով էլ Սևցելի աջակցության պետական ծրագիրը կավարտվի, փոխարենը ակտիվացվելու են գարնանացանի աջակցության գործիքները, նախապատվությունը տրվելու է ջրի նկատմամբ ավելի քիչ պահանջկոտ մշակաբույսերին, ինչպիսիք են հնդկացորենը, արևածաղիկը, կորենգանը, այս և նմանալ մշակաբույսեր մշակողները պետական աջակցություն կստանան մոտավորապես սև ցել կատարողների չափով, թե այդ աջակցությունը ինչ ձևով կլինի, դեռ կորոշվի։ Մեծ աջակցություն են ցուցաբերելու այն մշակաբույսերի ուղղությամբ, որոնք գյուղնախարությունը համարվի, որ պետք է տեղայնացնել կամ ուղղակի զարգացնել։ Դա կլինի հնդկացորենը, որը մենք մի քանի տարի փորձել ենք, բայց հետո նորից հրաժարվել, դա կլինի արևածաղիկը, դա կլինի սորգոն, դա կլինի կերային խոտաբույսերը։ Աշնանացանի իրականացման ու գարնանացանի նախապատրաստմանը զուգահեռ նաև մկնանմանների դեմ պայքարի և ցանքսերը հրդեհներից ապահովելուն ուղված աշխատանքների անհրաժեշտության հարցն է քննարկվել, դրանք պետք է լինեն փուլային, ցանքսից մինչև բերքահավաք, հորդորում է վարչապետը, այս տարվա բերքի մասին հացահատիկը առատ է եղել իրացման հարցում չարաշահումները բացառելու և գնանկումը կասեցնելու նպատակով, կառավարությունը որոշում է ընդունել գյուղի և գյուղատնտեսության հիմնադրամի միջոցով շուկայականից բարձր գնով մթերել հացահատիկը։ Մթերման գները չեն իջեցրել նաև հանրապետությունում գործող ալրաղացները, որպես հետևանք այսօր չպետք է սպասել, որ տեղական ծորենից ստացված ալյուրը պետք է էժանանա։ Վարչապետի ձևակերպամբ սա տեղական արտադրողին աջակցելու պետական քաղաքականության գործիքներից մեկն է, որը լիովին արդարացված են գնահատում շրջվարչակազմերի ղեկավարները։ Շուկայական հարաբերություններին վերաբերող մեկ այլ հարց քննարկվել է հենց շուկայում, որտեղ գնացել են խորհրդակցության բոլոր մասնակիցները վարչապետի գլխավորությամբ։ Գյուղ հիմնադրամը Ստեփանակերտի կենտրոնական շուկայում խանութների մի ողջ շարք է վարձակալել, դրանք անվճար տրամադրվելու են շրջաններին, երեքը քաշաթաղին և մեկական մյուսներին։ Այս խանութներում շրջաններից ժամանած արտադրողները կկարողանան անձամբ վաճառել իրենց ապրանքը։ Այս հարցով մենք կլուծենք երկու խնդիր. առաջինը սպարողը հնարավորություն կունենա ստանա օրգանական մաքուր, էկոլոգիապես մաքուր մթերք, արտադրված մեր արտադրողների կողմից, և արտադրողն էլ իր հերթին կստանա հնարավորություն վաճառել իրեն արտադրված բերքը, մթերքը իրեն համար գներով։ Պայմաններ են ստեղծվելու նաև մսի վաճառքով զբաղվողների համար, մանրամասները դեռ կճշտվեն, առայժմ Աշոտ Բախշյանը միայն ընդհանուր հեռանկարն է ներկայացնում։ Առանձին 3 տաղավար, 2 կամ 3 տաղավար նախատեսվելու է, վարձվելու է, և տաղավարները, և սարքավորումները, սառնարան, և այլ բոլոր անհրաժեշտ պարագաները։ Դա էլ բոլորը չէ, ծրագրով նաև շուկայից օգտվողների գիշերակացի հարցն է կարգավորվելու։ Վարձակալվել են նաև հյուրանոցային սենյակներ, էլի անվճար տրամադրվելու է, որպեսզի եթե մթերքը մի քանի օր անհրաժեշտ վաճառել, որպեսզի այդ հոգսերն էլ մենք կհոգանք։ Եվ այդ ամենը ոչ թե հեռավոր ապագայում, այլ առաջիկա օրերին, այս պահին նախապատրաստական վերջին աշխատանքներն են իրականացվում։ Նորայր Հովսեփյան, Արտավազդ Գրիգորյան, օր։